Պատիվ ունեմ Հայաստան երկրի քաղաքացին լինելու։ Պատիվ ունեմ Հայաստան երկրի ապագա զինվորն ու պաշտպանը լինելու։ Պատիվ ունեմ հայ ժողովրդի բազմադարյան պատմության կրողը, շարունակողն ու կերտողը լինելու։ Այս օրինակ գաղափարներով են կրթվելու եւ դաստիարակվելու Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպության հերթական ծրագրում ընդգրկված պատանիներն ու երիտասարդները։ Գեղարեգ կրթամշակութային հասարակական կազմակերպությունը այս տարվա մայիս ամսից Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից տրամադրված դրամաշնորհի շրջանակներում, որն իրականացվում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հետ համատեղ, իրականացնելու է Պատիվ ունեմ ռազմահայրենասիրական ծրագիրը, այն կազմակերպվում է հայ զինվորի կերպարը մատաղ սերնդի դասերակության գործում անվանակարգի շրջանակներում, և մենք նախատեսել ենք 4.5 ամիս տևողությամբ ծրագիր, որի շրջանակներում իրականացվելու են մի շարք ծրագրեր և միջոցառումներ։ Ծրագրի շրջանակներում ձևավորվելու է Պատիվ ունեմ դասակ, որում առաջին հերթին կընդգրկվեն Գավառի հայասպետ կենտրոնի նշտեհիկները, 4.5 ամիսների ընթացքում հանդիսանալով ծրագրի հիմնական մասնակիցները։ Լրացուցիչ կրթության միջոցով դասընթացը հնարավորություն կտա մեր ծրագրի մասնակիցներին էլ ավելի համակողմանի գիտելիքներ ստանալ, ծանոթանալ հայկական բանակի ստորաբաժանումներին, հայոց պատմությանը, արցախյան ազատագրական պայքարին, արցախյան հերոսամարտին, հերոսներին, մի խոսքով այս ընթացքում ավելի շեշտը դրվելու է ռազմահայրենասիրական դաստիարակությանը։ Պատիվ ունեմ դասակներում ընդգրկված պատանիներն ու երիտասարդները թվով 10 հանդիպում են ունենալու արցախյան ազատամարտի մասնակիցների հետ։ Այդ հանդիպումները հնարավորություն են տալու հենց մասնակիցներից լսել մանրամասներ ազատագրական պայքարի պատմությունից։ Հանդիպումներ են կազմակերպվելու նաև Գավառի տարածաշրջանից ռազմական ուսումնական հաստատություններում սովորող երիտասարդների հետ։ Մենք կնախատեսում ենք նաև լինել զորամասերում, որտեղ կկազմակերպեն ինչպես հայրենասիրական թեմաներով հանդիպումներ եւ ամերգային ծրագրեր, նաեւ մեր նժդեհիկները 1.5 օր կանցկացնեն զորամասում, ինչու, որովհետեւ պետք է, որ հենց դպրոցական տարիքից մեր նժդեհիկները, մեր երեխաները կարողանան ծանոթանալ զինվորական ծառայությանը եւ հասկանան, որ նրանք պատվով պետք է դառնան նաեւ հայկական բանակի զինվորներ եւ պատվով կրեն հայ զինվորի կոչումը։ Կրթադաստիարակչական գործընթացի կարևոր բաղադրիչն են կազմելու նաև հայրենաճանաչողական արշավները եւ ուխտագնացությունները։ Մենք կլինենք Վայոսորի մարզում, որտեղ նաև նժդեհիկները երթում կտան, երթման արարողություն տեղի կունենա նժդեհի գերեզմանին։ Ունենք արշավ դեպի Աժդահակ։ Պատիվ ունեմ կրթադաստիարակչական ծրագիրն իրականացնելիս Գեղարեգը համագործակցելու է նաև Գավառի տարածաշրջանի հանրակրթական դպրոցների հետ։ Արդեն իսկ դպրոցներում հայտարարվել է Պատիվ ունեմ խորագրով շարադրությունների մրցույթ։ Արդյունքներ ամփոփելուց հետո բնականաբար լավագույն շարադրությունների հեղինակները կխրախուսվեն եւ լավագույն շարադրությունները կտեղադրվեն ինչպես Գեղարեգի Facebook-յան էջում, այնպես էլ կհրապարակվի Գեղարեգ պարբերականում։ Ռազմահայրենասիրական ոգու բարձրացման ուղղված ծրագրի իրականացման շրջանակներում Գեղարեգը հանրակրթական դպրոցներից զատ համագործակցելու է մի շարք այլ կառույցների եւ կազմակերպությունների հետ։ Այս ամբողջ շրջանում մենք կհամագործակցենք պաշտպանության նախարարության հետ, բնականաբար Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հետ համագործակցություն նախատեսված են Գավառի զինկոմիսարիատի, Գեղարքունիքի մարզպետարանի, համայնքապետարանների հետ, հանրակրթական դպրոցների հետ եւ ցանկացած առաջարկություն մենք կարող ենք ընդունել այս ընթացքում եւ կարող ենք բազմաթիվ ծրագրեր իրականացնել Պատիվ ունեմ ծրագրի շրջանակներում։ Մենք համագործակցում ենք նաեւ World Vision Հայաստան Գավառի տարածքային զարգացման ծրագրի հետ։ Մի խոսքով, մենք այս ամառային ամիսները, որ կմոտենան, կդարձնենք ավելի ռազմահայրենասիրական եւ հուսով ենք արդեն նոր լիցքերով, նոր էներգիայով մեր երեխաները, մեր երիտասարդները կվերադառնան ուսումնական հաստատություններ եւ դպրոցներ։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։